Դատանիստ շարունակվում է, դատանը լսելով կողմերի դիրքորոշումները, որոշում է պաշտպանել կողմից ներկայացված դատական միջոցը փոփոխելու կամ վերացնելու մասին միջնորդությունը մերժել։ Առանձին դատական ակտի տեսքով որոշումը ուղղակի պատճառաբանությունների մասով։ Դատանը անդրադառնալով պաշտպանների կողմից ներկայացված նախորդ միջնորդությանը որոշում է բավարարել պաշտպանների միջնորդությունը, թույլատրել Գևորգ Միքայել Արտաշեսի Աջոպահյանի ներկա գտնվել կիրակնօրյա պատարագների, ինչպես նաև Սուրբ Հարության տոնի առթիվ մատուցվող Ճրագալույցի պատարագի, պատարագի սկզբից մինչև ավարտը Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու Շիրակի թեմի առաջնորդանիստ Սուրբ Գևորգ եկեղեցում։ Նշված ժամանակահատվածում խափանման միջոց տնային կալանքի սահմանափակումները կիրառել են ամբողջ ծավալով։ Ուզում եմ նաև պարզաբանել, որ պատարագին ներկա գտնվելը չի ենթադրում մասնակցություն, այսինքն ուղղակի զուգ է ներկա գտնվել պատարագին, ստանալ հաղորդություն։ Այսինքն պատարագի մատուցման հետ կապված որևէ գործառույթ իրականացնելու իրավասություն չկա։ Պատարագ չի մատուցվում, քարոզով հանդես չի գալիս։ Լռություն։ Հարգելի պաշտպաններ, խնդրեմ դատախազի կողմից ներկայացված կապակցությամբ ձեր դիրքորոշումը։